Sarepte tireli hayrına gitner, ay sorva imize gutus, gadarem glendeli im krasen yages. Modarvis yergudari araç gkazen, yev veratarsa vorbesi verçnagan abes hayastan deha pofin. Ay sorva imize gutus, gayana nütime vor polor hayerun betke hedakır kire. Nütne Hayastan'ın spür keranı garner, urenk, ur birilayink yev ur gertank. Ayş nüti masin kratem yes, tekden per yergu hazar kısam megin. Vorovedev, darinere iver nman nütim masim madadzi payts krutyan çeye arats. Sıkısınk, Hayastani angahatumen iver, Hayastani bedutyunu spürkahayin nagadets odar yergratzi yev voch ay. Usti, haye çinagadevetsav, 7-8 milyon nots spürkahayutyunu, որպես հայության հիմնական մասնիկը, այլ ոչ հարազատ դար, որ գշարունակվի մինչև օրս ատրության մեջ մնալ Հայաստանի մեջ։ Հայաստանի բեդությունը հայ կնգադե միայն Հայաստանի հողի վրա ծնած և ապրողները և Հայաստանի հպատակություն ունեցածները, որ հիմնական օրենքը սխալ է։ Ինչ իմաստ ունի Հայաստան բոլոր հայերու հայրենիքը ասելը, կամ աշխարհի վրա 10-11 միլիոն հայ գաբրի արդահայտությունը, երբ Հայաստան չաբրող հայերու ոչ մի իրավասություն չդրվիր բետական պաշտոններու մեջ, կամ ազգային հիմնարար որոշումներու մասնագի չեն դարձվիր։ Հայաստան մենք ուզենք գերտել մինակ Հայաստան ապրողներով, կամ աշխարացրիվ հայությամբ։ Աս հարցին պետք է պատասխանի ոչ միայն Հայաստանի ներկայ իշխանությունը, այլ Հայաստան ապրող ամեն մի հայ։ Սպյուրքահայը ինչ կարգավիճակ ունի Հայաստանի հայի կամ պետական կառույցի համար։ 30 տարի է Հայաստանի վարչակարգը Հագարակ դարբեր Հայաստանը սպյուրք համաժողովներու, սպյուրքահայերու ներկայության օրինական պաշտոն չդրամատրեցին։ Ինչու՞, ի՞նչ է հեռանկարը, ի՞նչ է նպատակը։ Մենք հայության հարցերը կուզենք լուծել մինակ Հայաստան ապրող հայերու միջոցով, կամ աշխարհադարած հայության միջոցով։ Անդրամանական և ողջ ողջամիտ անցի խոսք է, երբ Հայաստանի ներկա օրենքներով եկեք ձեր հայրենիքը գծվի։ Սպյուրքահայուն իր հայրենիքի համապատասխան օրենքներ չգան Հայաստանի մեջ։ Հայը, որը սպյուրքահայ է, գոչվի Հայաստանի մեջ օտար երկրացի։ Այս մտածելակերպը և օրենսդրությունը Հայաստանի մեջ պետք է փոխվի։ Ուրեմն, անհրաժեշտ է սպյուրքահայերու համար ստեղծել հետևյալները։ Մեկ,
Հաստատել ասկային ժողովի զուգահեռ 50-60 սպիրկայերե պահկացած ներկայացական բալատ, որոնք մասնագից դառնան խորհրդարանի գործունեության։ Երկրորդ, այս ներկայացական բալատի միջոցով նախարարություններում մեջ սպիրկի գործոն ներկայացուցիչներ դեղատրվի։ Երրորդ, Սյուն բալադի և նախարարություններում միջոցով ուսումնասիրվին այն մարզերը, որ սպիրկը ներուժը պիտի դրամատրե Հայաստանի վերելքի ապահովության, ինքնապահ գոյատևման, արդի ռազմականացման և հայրենադիրության։ Հայաստանի անցյալ 30 տարիների վարչակարգերը ցախողած են և ներկայիս կշարունակին ցախողիլ սպիրկի կարողականություն ներուժը Հայաստանի հզորացման, ամրապնդման և բարօրության դրամատրելու կոնֆրոնտացի մեջ։ Սպիրկը անդեսված է Հայաստանի մեջ։ Պետականորեն և հանրության կողմը, որպես խորտ զավակ կնկատվի։ Հայաստան թշպաշ խնդրապար շարունակեց իր ոչ արդյունավետ սղալ և ինքնակլու գործունեության ընթացքը։ Հայաստան պետք է համահայկական օրեն կառավարվի և համահայկական նպատակներ իրագործելու ուղղություն ունենա և ոչ թե կենտրոնանա մինակ Հայաստանի բարելավումը դանդեսական ձևով։ Հերանգար պիտի ունենա, թե ամբողջ հայության ինչ օգտակար է, ոչ թե մինակ Հայաստանցի։ Անցյալ և ներկա վարչակարգերու գործունեությունները թշվառտապարտ այդ գործնական ընթացքը համահայկականության ուղղություն ունեցող չտեսանք հակառակ շրայլ խոստումներու։ Ժամանակն է, որ Հայաստան համահայկական հերանգարի օրենքներ հաստատվին, որպես իր սփյուռքահայը հարազատություն սկալով իր հայրենիքի հանդեպ հոն հաստատվի, կամ իր ներուժը դրամատրի հայրենիքին։ Հայաստան բոլոր հայերու հայրենիք է սկզբունքի վրա հիմնված։ Շեշտեմ աս, երկու արցախյան պատերազմներու հողային նյութական և մարդկային գործունեությունները համանապար չէին իրականանար, եթե սպիրկի ներկայացուցիչները լինեին Հայաստանի ազգային ժողովի մեջ։ Արցախը թիզմը հող չէր գործընծներ Հայաստանի և Արցախի բնակչությունը գավելնար, երգիրը դնդեսական, քիտական, քյուադնդեսական, ստեղծագործական, արդյունաբերական թրիչք ունենար։ Նաև աբիգար ու անգորողանցիկ պետական գլխավոր պաշտոններ չէին գրնակրավել։ Հայաստանի պետությունը ու բնակչությունը հոգ է մտավոր, բարեփոխումի պիտի ենթարկվի և ազգային կապարախոսությամբ համահայկական վարչակարգի օրենքներ հաստատել Հայաստանի մեջ, որպեսզի սփյուռքահայն ու հայաստանբնակ հայը հարազատ զգան և հայրենադիրության և երգի պարգավաճման նույն ոգևորությամբ թափով գործեն ու նվիրվին։
Ներգաւորոնիկ ներովը սփյուռքը ոչ հարազատ դար է իր հայրենիքի մեջ։ Իրավասություն չէ դրված եական հարցերու և որոշումներու մասնակցելու։ Գսվի եկեք երգիրը զարգացուցեք կամ ներդրում մրեք։ Այս արդարադրությունը անելու առաջ սփյուռքը հայը պիտի արժևորվի, գնահատվի և Հայաստանի օրենքները իրեն պիտի հարմարեցվին որպես հայ։ Անցյալին և ներկայիս Հայաստանի իշխանությունները իրենց ստեղծած օրենքներով անդեսեցին և արհամարեցին սփյուռքի հայությունը։ Եվ պետական կառուցակարգին մասնագիտ չդարձուցին։ Արդարացում չկա նման հավնոցային մտածելակերպի և աթորաբաշտության, որուն հետևանքով Հայաստան մնաց թույլ, դգար, անգազմագերպ և համազգային ներուժը չօգտագործեց, որպես արդյունք բարդվեցավ և նվաստացավ, նվաստացնելով նաև սփյուռքի հայը և աշխարհացրի հայությունը։ Եթե 30 տարի առաջ սփյուռքը իր մասնակցությունը փերած լար իր ներկայացուցիչներով ազգային ժողովի և նախարարությունների մեջ, ոչ քարորյա և ոչ 44 օրյա պատերազմը կբատնայր։ Եթե Հայաստան ու իր վարչագարկը սփյուռքի հայը չարժևորե և գործում մասնագիտ չդարձնե ազգային որոշումներուն, հիասթափեցնելով զայն կհեռացնե և կգործընցնե հայ ազգի 50-ը ավելի ներուժը և որպես հետևանք ոտնաղգող կդառնա թուրք ու ազերիի ասպադագության, ինչ որ այսօր գտեսնենք։ Հայաստան ու Հայաստանապնակ հայությունը պետք է հրաժարի իր համնոցային մտածելակերպեն և աշխարհադարած սփյուռքի հայը նկատի իր մասնիկը և քաղաքացիություն շնորհելով անոր ներգրավե ազգագերման և հայրենադրության գործունեության մեջ։ Ներկայիս հայրենիքի 7/10-ը բռնակրված է Թուրքիո և Ադրբեջանի կողմը։ Եվ չէ իրագործված Վիլսունյան հրավարար վճռի դարածքի պահանջը, Գարսի պայմանագրով և նոյեմբեր 29, 2020 հայտարարությանը բռնադրված հայերենի հողերու գորուստը, որ գդարածվի Վան, Գարին, Դրաբիզոն, Էրզրում, Նախիջևան, Շուշի, 7 շրջանները, Քարթմանը, Արձվաշենը, Լեռնային և Դաշտային Ղարաբաղը։ Հայկական հողայի գորուստներ, որոնք հետևանք են պետական զիջումներու, պետական անհերադես քաղաքականության, պետական անդեսումը սփյուռքի կառավարողականության։ Ազգահավաք, հաղամախմբություն և համագործակցություն պիտի լահայուն օրակարգը։
Սպիրկի մեջ միացյալ խորհուրդ կազմելը անհրաժեշտ չէ այս նպատակը իրագործելու համար։ Կցեն սպիրկ պետք է կազմավորվի։ Անհրաժեշտ չէ Հայաստան կա բեդություն, հատբեդություն առաջնոթի թերպիտ կատարել համահայկականության վրա հիմնված։ Հայության ապագահաչողությունը մեկ էական սկզբունքի վրա պիտի հիմնվի, որը սպիրկը հայն ու Հայաստանը հայը նույն իրավունքներն ու բարդավորությունները ունին հայության և հայրենիքի հանդեպ։ Աստ կաղապարը էյական բիդիլլա վարճաբեդե մինչև զինվորը նահակահեն մինչև կաղակապետները։ Հայուն հերանգարը բիդիլլա միասնականացված համահայկական բեդականություն ստեղծել Հայաստանի մեջ։ Եթե ադի չիրակործվի, Հայաստան բիդի պզգտվի ինչպես որ գտեսնենք մեր աչկերուն արջև և բեդության սանցերը ձերքերը առած անցիկ բիդի զիչին թե Ադրբեջանին և Թուրքիո։ Եվ շուտով խաղաղության պայմանագիր պիտի կնքեն, որ մեզի համար թուղթի արժեք ունի, և սակայն պիտի հրաժարին արևմտյան Հայաստանեն, հայոց ցեղասպանության պահանջադիրության հետամուտ ուղղելու աշխատանքեն և բարակտված լքելու սպիրկահայը իր ճակատագրին և խեղճացնելու Հայաստանը։ Ադե ընթացքը ներկա Հայաստանի վարչակարգին։ 44 օրյա պատերազմին ի վեր մենք կնկատենք շարունակական զիջում, շարունակական հողային դովչություն Ադրբեջանին, վաղնալ ավելի մեծ տարածքներ պիտի դրվի Թուրքիո։ Այս է մեր ապական հայը լուրջ օրենքով մտածե, թե ուր էինք, ինչ կուզեինք և ուր կուզենք հասնել։ Ցեղասպանության ենթարկված հայը արևելա Հայաստան կամ արևմտյան Հայաստան հողեր ունի բաբենական, որոնք կպատկանին հայության և իրենց դրված է League of Nations-ի կողմեն և հաստատված է մասմը Ուդրո Վիլսոնի իրավարար վճիրով։ Ուդրո Վիլսոնը արևմտյան Հայաստանի մասն է 104,000 քառակուսի կիլոմետր, իսկ ընդհանուր միացյալ Հայաստանը 162,000 քառակուսի կիլոմետր է։ Եվ վարչապետը ականջները լավ պետք է փանա։ Հայաստանի միացյալ Հայաստանի անվանական հողատարածքը 162,000 քառակուսի կիլոմետր է։ Ներկայիս Հայաստանը բզգտված, ջզմված և մասնատված մասն է, որ 29,800 քառակուսի մետր է։ Ադի հայկական հողատարածքի մեկ հինգերորդն է։
Ամե մի հայ, որ գաբրի Հայաստանի մեջ եւ սպիրկի մեջ, պետք է յուրացնե իր ուղի մեջ մխրճելով, սրդի մեջ թաչելով եւ մարմնի մաս կազմելով, որ միացյալ Հայաստանը 162,000 քառակուսի կիլոմետր է։ Եվ աթողերում մենք կարնանք դիրանալ միան համահեգական պետականություն ստեղծելով Հայաստանի մեջ։ Ած խոսքերով գավարդեմ այսօրվա իմ զեկույցս, գանտբինք կալշապտ։ Ձեզ ուտյում։